Ողջույն, սիրելի բարեկամներ, Խոսրովի արգելոցի տարածքում ենք։ Այս անգամ մանկուկ բնակատեղի մոտ ենք։ Այն վերևը։ Ուրեմն, մի քանի օր առաջ մեր լրագրողական Էկոմեդիա ցանցի Facebook-յան էջին եկել էր մի հաղորդագրություն տեսանյութով, որտեղ ասվում էր, որ գանձագողեր են մտել եւ խաչքարեր են ջարդել, ինչ որ գերեզման են քանդել։ Եկել ենք մի խումբ լրագրողներով տեսնել, թե ինչ է կատարվել։ Նախապես իհարկե խոսել ենք Խոսրովի անտար պետարքելոցի տնորեն Հրաչ Հովակիմյանի հետ, եւ նրանք արդեն մեզնից առաջ եղել էին այստեղ, ուրեմն հնագետի եւ հուշարձանագետի հետ։ Պարզվել է, որ այնտեղ գանձեր գողանալու ոչինչ չկա, սակայն քանդել էին գերեզմանոցներ։ Այդ գերեզմանոցները ըստ հուշարձանագետի պատկանում են, ուրեմն, ինչ որ հոգևոր հովիվի, հիմա վանական է եղել, տերհայր է եղել, դա դեռ պարզ չի։ Հուշարձանագետի հետ կխոսենք, նա ամենը կասի։ Եվ խաչքարեր էին շորտվել։ Սա բացառիկ դեպք է ըստ տնորենի վերջին 7 տարվա մեջ, որովհետև նախքան դա ոչ մի անգամ չի եղել, որ պղծեն գերեզմանները։ Ընդհանրապես քրիստոնեության եւ քրիստոնյաների եւ հատկապես հայերի մոտ պղծեն գերեզմանը։ Կապ չունի դա ում ինչ գերեզման է, նախ քանդելը արդեն վանդալիզմ է, մտնել արգելոցի տարածք դա քրեական արդեն պատասխանատվության կենթարկվեն, այն էլ պղծելու համար գերեզմանները, եւ հիմա հետաքննություն է ընթանալու։ Իմ գործընկերները սպարցացան արդեն այդ տեղամասը, ես հենց այ վերևը, որ երևում է, այստեղ եմ կանգնած, որպեսի Երևան։ Գնանք տեսնենք ինչ է եղել։ Այդ ասում եք, որ սպանակապետը ինչ ուզի մնացնել է։ Ինչ մանը, բանը։ Ոքեր արածել է։ Գտնվում է ոքեր։ Դա հենց Խոսրովի արգելոցի խաչաձոր տեղամասն է։ Եվ ուրիշ տեղ են եկել։ Որսենց գալիս են, ապականում են վանդալիզմով, ոնց կարելի է հայը գնա, հայ քրիստոնեի գերեզմանը քանդի, ոսկորներն է հանի, գանգեր, թաբի կողքերնով, մի հատ էլ նկարի ուղարկի պայքերին, որ տեսեք ինչ է կատարվում։ Սա զարուրելի, զզվելի դեր կա, ամոթ են մարդում, որ ինքը արել է, անկեղծ էս փոսը թող մնա, որտեղ հաստատ համոզված եմ, որ մի օր դրա տեղ էի սալնելու, հողնել հաստատ ես կտամ իրավունքը։ Երկրորդ անգամն է, որ ես բարձրանում եմ այդ նույն դեպքի վայր, որտեղ փոսափորված խաչքարի հարևանությամբ, փոսափորված 1 մետր խորությամբ, 1 մետր լայնությամբ, փոսափորված, որտեղ երևում են ոսկորներ, բայց այնտեղ կա նաև փոքր ոսկորներ, որոնք շատ հավանական է, որ կենթանու ոսկորներ են։ Իսկ հուշարձանախումբը մանկուկ գյուղատեղին եղել է շատ հին ժամանակներից, 5-րդ դարից թվագրվում է գյուղատեղին, որտեղ կան խաչքարեր 9-րդ դարից սկսած մինչև 12-13-րդ դարեր, որոնք արձանագիր են։ Մոտ 20-25 խաչքարեր ունենք, տապանաքարեր, գեղեցիկ զարդանախշերով խաչքարեր են։ Այստեղ մենք սարը տեսանք, որը լացող էֆեկտ ուներ։ Ինչ էր դա, ասում են, որ մանուկներին էին քծում թուրքերը կամ հայերը, որոնք չէին ուզում իրենց երեխաներին թուրքերին տալ, նման բան կա։ Ես չգիտեմ դա իրականությանը ինչքան է համապատասխանում, բայց դե որ մանկուկի քար են ասում, նկատի են ունեցել, որ թուրքերը շատ հին ժամանակներում մանուկների են այդ ժայռից մետել ներքև։ Կներեք, իսկ քանի հուշարձան կա ընդհանրապես արգելոցում։ Խոսրովի արգելոցում
շուրջ 320 հուշարձան ունենք. Ամրոցներ, բերդեր, եկեղեցիներ, վանական համալիրներ, տապանաքարեր, գյուղատեղիներ, գերեզմանոցներ, պատմական գերեզմանոցներ, խաչքարեր. Բոլորը պասպորտ ունեն։ Իրանք հաշվառված են հուշարձանների պետական ցուցակում։ Շնորհակալություն։ Շատ հավանական է, որ այստեղ նաև մեքենաներով են գալիս։ Տեսեք, գետակի մոտ ենք, մանկուկ։ Ու մեքենայի նաև տեղ կա։ Ինչքան մաքրամաքուր ջուր է։ Ինչքան մաքուր ջուր է։ Եվ տեղ-տեղ սառել է։ Շատ-շատ մասուր կա, դրա համար արջերնել են այստեղ շատ։ Մեկ-մեկ ուզում ես ժամերով կանգնել և այն վերևներում նայել տեսնել, գուցե նաև հովազ տեսնես, ավել լավա երևի հովազ կան ծարջ, աղջից պրծում չգիտեմ, կլինի թե ոչ, ակի հրաշք, հին մարդիկ որտեղ են ապրել։ Նոյեմբերն է և մյուս հատվածը ցույց տամ, որ հնարավոր է նաև մեքենաներով ամենագնաց անցնել, հեսա, այստեղ և մեր լրագրողները այնտեղ հարցազրույց են վերցնում։ Հալը նաև ինձ սիրում ասարեժով։ Հա, բա այդ է մասում, տեսեք, վրեն լրիվ սարապա։ Ինչ աչում է։ Հատել եմ տեղ։ Հատել եմ տեղ։ Այ վար օրինակ, որ դեր միջև հիմա յայլաները կան։ Ես Նարինեն եմ լրագրող։ Դուք դեռ չեք իջ են երկել։ Գորվանցի Սամվել եմ։ Գորվանցի Սամվելը, ուրախ եմ։ Որտեղից եք։ Այդ մի նկարեք։ Դա ուզում եք հավ։ Անասավել է ախորը մա խայտարակ նարեք ընձի։ Չէ, չէ, խայտարակ չենք անում, լավ, ինչի։ Քանի ոչ խարուն եք։ Քանի ոչ խարուն եք։ Որտեղից եք։ Ավիսինա ոչխար այլի։ Ես ես ինչ կան ժորը։ Իսկ մայր, մայր ոչխար։ Մենք դեզ ենք մանդալի բան։ Լավ եք անում, աստծո չէ, ասեք։ Կարի գլխ։ Երբ եք եկել։ Դի առաջոմանական ձևով մի հատ։ Չէ, այ շատ սիրուն է։ Կադրը սկզբից է։ Միած կասեք։ Միած կասեք որտեղից եք եկել, ինչքան ոչխար ունեք։ Ձերով ոդո մի արեք մենակ։ Ասեք արխային։ Ես չեմ։ Քանի ոչխար եք երել։ Երեխի միկրոֆոնը մի քիչ փակ։ Ոչխար է, 250։ Դուք որտե՞ղ եք ապրում, որ մասում այս հատվածներում։ Մեդիում։ Բա ո՞նց եք եկել այսքան հասցեստը։ Տարածք ենք վարձել, եկել ենք։ Ինչքանով եք վարձելու, միից կարակ ասեք։ Բանում, գյուղապետարանն ենք ուծում, մեր տարածներով գալիս ենք։ Ինչքան ժամանակով եք գալիս։ Դա միջև իշքը մի տարով պայմանագիր ենք ապրում, էլի։ Այսինքն ամեն օր կամ տարով, տարով, տարվա պայմանագիր ունենք, անտառը բերում ենք մակագրումա, տեղակա իրանք, ամեն ինչ գալիս է։ Դուք գիտեք սա ինչ տարածք է ընդհանրապես։ Հա։ Իսկ ձմեռը գալիս է։ Չէ, չէ, եթե մենք ես այսքանով եթե։ Հա, հիմա արդեն գնում եք ներքև։ Հա, էլ մնալու չու։ Իսկ երբ եք եկել։ Ես դե մայիս ամսին եմ եկել, մի ամիս ու գնացել եմ ստից, մեկ էլ նոր եմ եկել։ Այսինքն ես անասում ստի չի ապրում ամառը, չի կարող ապրել, ջուր չկա։ Նախդիմումը դեն հիմա ծարավա ջուր չունենք անասում, մի ստիված գալս ենք, որ այդքան հասցնենք ջրեն, գնա ջրերը սառել չեն կարամանան։
Դուք հիմա որ տարածքում եք գտնում, ինչ ո՞նց եք վերցել այս տարածքը, գիտեք ինչու է սա կոչվում այս տարածքը, դες ո՞նց են ասել։ Էսի կոչվում է Ջրնգոլի տարածք։ Արարատի մարզի Ջրնգոլի տարածք։ Գիտեք որ խոսովի արքելոցի տարածքում է։ Հա, բայց էսի իրանք են թույլատրում, բնդում են, ոչ թույլատրում ոչ դան։ Իսկ ինչ տեսակի ոչխարն են, ա՞ ձեր մոտ։ Բալվաստա է, սովորական։ Այսինքն դուք բարձացել եք ջուր չի եղել նորից իջել եք։ Հենա սարել այլ ջուր չկա, հենա այս ջոլը բդի ջրենք են էլ հենա ջուր չկա, հենա սարել։ Նեխաս ջուրա։ Հա, այսինքն սպասել եք։ Ինչքան եք տալիս տալու համար վարձավճար։ Դե մինակ ես չեմ, մարդիկ սաղ ուտում են, էլի։ Ինչքան է մոտավորապես։ Դե իմ գումարը 120-ի մոտ է, մնացածն էլ տղերքելու ուտում են, սաղում, իմ մարդու չէ, սաղ վարձում ենք էլի։ Մի մարդու չի։ Այսինքն որ գալիս գնում եք, խնդիր չի լինում աշխատողների մոտ, իր թույլատրում են։ Դե ուրա, տնօրենը ստեյա։ Տնօրենը տալիս ենք իրան, ինքը դաժե տան անդամների անունը լա գրում, քանի օքի տնից, ու առանց ասենք մի ուժոյի մարդ չի կարող, այնտեղ դրոցա դրած, այնտեղ շլամբա դրածա, իրանք ստորագրում են, փեճատում են։ Ամեն ձևի նոր թույլատրում են գալիս։ Ձեզ չենք մեղադրում, ճիշտ կարծես, ուղղակի կարք ենք ուզում հարցնել։ Ուղղակի դնորը զարմանում է, որ դուք ինչի եք գալիս արքելոցի տարածքը։ Ո՞ն արքելոցի տարածք։ Դե սա արքելոցի տարածք։ Դե տարոս տնորը ինչի՞ չգիտի, որ ինչա որ այ ուրա ինքը։ Իրան է գետում թույլատրում վեկալում, ընդ պայմանագիրը մոտը սա տունն է, կարամ ցուստամ ձեզի, ասես։ Այս տարածքը համայնքային է, բայց Խոսրովի արքելոցի մեջով է, էտ է ասած։ Դե իրանք ճանապար են մեզի տալի, որ մենք գանք, մեր մեքենաները իրանք ճանապար են տալի մեզի իրանք։ Համայնքի հող կանք, էթանք, մենք ուրիշ ճանապար չունենք։ Չեք մտնում անտառը, որտեղ չի կարելի։ Չէ, չէ։ Իրան սահմաններ հենա, իրանց բաները սաղ դրած է, հենա, նայք, հենան դե դրած է իրան, եղած է։ Բայց ով կարար մտած լիներ գերեզմանը քանդած։ Ով կարարներ էդի աղքատ մարդ պետ հատես բանան էլի։ Աղքատ մարդը կհասնի ինտեղ։ Այդ հարս բար ընձի օրնակ ինչ եմ անում ես, ես անասունը ենթադրենք ունեմ։ Ընձի հետաքրքիր է այդ համ գերեզմանոց քան։ Պարապեմ, ահա, փեդը ձեռս տունել չեմ կարում այդ համանթարաշ։ Բայց ես չեմ մեղադրում։ Բա ո՞նց կարա։ Չէ, հարցնում ենք ինչ եք ենթադրում։ Մենակտե չենք հանդե, վերենել են քանդե, չասի, ծեզի չասի։ Որ վերևը կաս։ Այն ամենաբարձունքը։ Այդ ինչ են քանել ընդդեմ։ Այդ գերեզմանոցները քանդած է սա։ Մանկուկի։ Չէ, բացի մանկուկին էս վերինել, դա տեղքա քանդած ոսկորները հանած թափեցի գարունը, ես եմ եկի տեսի ոսկորներ այսպես դուսը թափած։ Ասել եք տնորին դրա մասին։ Դե սա գիտեն։ Բա դուք ո՞նց եք բացրացել։ Հա՞։ Դուք ո՞նց եք բացրացել։ Իմ մեր տարածքն ասցիս ընդե։ Իսկ այդ տեղամասը ո՞նց է կոչվում, այդ որ դուք ասում եք։ Այդ տեղամասը կոչվում է Բերթի տեղամաս։ Հիմա էլ որ բարձանակնդե, ընդե այդ կա քանդածները։ Ասում է տեղանքը լավ իմացողն է գալիս անում։ Դե տեղանքը լավ իմացող է, հնուց այս արել մեջ սաղնել գնացե եկեր են։ Կարո՞ղ է մենք ենք առաջինը գալու։ Ձեր անազգանը կասեք ինչ։ Սամվել Մկրտչյան։ Իսկ որտեղ եք քնում գիշերը։ Ընդդե տներ ունենք, այս վերևը չնկատեցի, գյուղի տներն է մեր ժողացիների։ Չենք անցել այդտեղ։ Էս է կառուցել, թե կար։ Չէ, ժողովրդով դրել ենք, սարքել ենք բուտկե քա էլի, սարքացան գյուղի տարածքը։ Մնում է։ Խարույկ եք վառում երևի, խորոված եք անում։ Չէ, չէ։ Բա որ այս հրդեհային։ Չէ, ես ասում եմ, ես ամառ ընթարապես չեմ կարթում, մի հատ խորոված անում թեթև այդ։ Չէ, ես դե ինչ խորոված անեմ։ Մինակ բարդ եմ, ինչը խորոված անեմ, ու հետ անեմ։ Եսի մի հրդեհ է, ոնց է։ Հա, եթե հիմա այդքան հույրը հնարավոր է, ընդե տեղ ունենք, ու խոսքի ունակ կսես խոճի բացա տեղը, կարաս ձմեռա ձունա վերևը։ Գլնի անել ենթադրենք, բայց ամառը ստեով իան թուլ կտա տես բանը։ Մանը մտես բաժարները որ տեսեր են ժողովրդը։ Ստի մարդիկ է տենց անուղի մարդիկ չէ որ բաժար տան։ Տանել հետո կարողա չթողենք անստեվ ապշի։ Հանես։ Զատո մանայա պետ որ հազիվ ստես սթրվենք անասն ենք բան։ Մամը Մկրտչյան կթվում են ձեր ոչխարները։ Չէ, չէ, չեն կթվում։ Այսինքն կապ չունեք։ Որց են մայրական հապա։ Չէ, կա, մայրական էլ է կա, անից էլ կա, բայց չեն կթվում, որտեվ անուղ չկա։ Ժվար այդի։ Այս պայմ այս տարածքի մեջ ոչխարաբուծությունը չի աճում։ Մի ամիս կարուն են կանաչ վախտ են գալի, մեկ էլ մի ամիս աշուն է։ Բայց տարածք են վարձում, այդ գումար 2 ամսով համար համար ամիսը 50,000 փող է գալին վրեմ, որ ես գալսեմ ստե։ Բայց դիվաս անասունի մոծում եմ, որ իմ անասունը ապրի, հիմա ես տանեմ ուր պահեմ գյուղը։ Ուրիշտեղ չունեն։ Չունեն, չէ, ուրիշտեղ չունեն, իշտում ենք խոտ ենք տալ արդեն։ Վերջ։ Էտա։ Էս էլ էս ձևի է։ Ասենք իրան սամանը հենա դրածա, խոսքի եթե մեր անասունը անստին դե, իրան կոլայինա ինչա, նայում են դրանում։ Կարան վաղ կանցի, բրնստը ակտավոր է։
այդ իրաց տարած մտնելու համար։ Էլի մարդիկ է խոսքի անցել են ենթադրեն, կա այդ տավարը անցել, բռնել են, լավ ակտ են գրել էք իրաց։ Բայց դուք հաստատ գիտեք, որ մենակ տեղը իմացողը պետի աներ, չէ՞։ Ինչը։ Քան դեր գերեզմանները։ Էսի լավա որ եք երեք։ Էսի շատ լավա, ես որ գարուն եկա այդի տեսա, ու տենց էլ հասկացա էլի, որ էսի պետի չարվեր, որտեղ էտե տարածներ կա, փորել են անասունետում ընկնում մեջ է։ Հենց իմ ամենաառաջի վտանգը էդի է, որ անասունետում ընկնում մեջ է սատկում, երկու հատ չեն փորում ձեր կարծիքով։ Դե խոսքի բան են մանկալի, ի՞նչ պետի փորեն, ինչի պետի փորեն, բան է մանկալի, չէ՞ որ փորեն։ Բայց ի՞նչ։ Ինչ իմանամ, ինչ է մանկալի։ Ոսկի չեն դրել մեռելի։ Այ ով պետի ոսկի տնի, էդի հիմա մարդիկ սոված են եղել, հաշ են ճարել, ոսկ են տնում էլի։ Հապա ի՞նչ են փորում։ Հիմա չեն տնում թաղում, հիմա դնե թաղին։ Այ անուղիղ ձևին էլ անուղիղ քայլեր են արել, ի՞նչ իմանաս, ինչի՞ մար են անում։ Ի՞նչն է պատճառը որ անում են։ Հիմա ասենք այսքան ժողովրդով դուք չեք պատկերացնում, ինչ կարող է մանկան։ Բայց ես ոսկը պատկերացնեմ, ի՞նչ պետք է մանկան։ Ես էլ ձեր նման եմ մտածում, կարծիքա էլ ինչ իմ անասում, չէ քանդե, մարդայինի մտքով ասի քանդեր այլ, բայց շատ է քանդած, թե քիչ, մի մետր, մի հատ է քանդած, տերտերի գերեզմանը քանդած, հոգևորական, Հուշարձանագետները։ Գնացել են դերդերի գերեզման են քանդել, մեր հայկական գերեզմանն է, չէ՞ սա։ Հայա, չէ՞։ Հա, բայց էլ ի՞նչ այդ դերդերը հոմոսուլման չէ։ Չէ, դերդերին հասկացանք, ասենք հետո քրդեր են թաղած, ինչեր են թաղած երևի։ Քրդերը Ուրցածորի ներքևը չեն թաղած, ընդ։ Չեմ իմանում, ես ինչքան գիտեմ, ասես թուրքեր են ապրել, վախտին ինչ են արել, մարդիկ են գալ, չեն իմացել բռնի քանդել։ Բայց խաչքարա վրան եղել։ Բրենք խաչքար կա։ Հա, չեմ իմանում էլի։ Եթե չեմ անում ես։ Այդ բանը որ դուք ներկայացնում եք, որ գանան եք տեսել, այդ նորից ներկայացնեմ, մենք էլ չենք գրել։ Ինչ է գնացել։ Ա բայց իմաստը ո՞րն է, ես հիմա ասենք հետո վաղանձի տելոզոր ցուցակ ասենք հելը մարդը փոխում։ Բենզի յենդե քանդած է, այդ են տեսել, յենդե չի քանդած։ Ինչ է քանդած։ Ա գերեզ մամերա քանդած է։ Գարնանը ո՞րն է, այդ դմեր են արի ինչ արել։ Որ մարքեթը դրի արել։ Բան Հովակիմյան, նոր ճանապարհին մենք տեսանք Հովիվի, որ ասեց իբր տնորենը տեղիակ է եղել, որ քանդած են գերեզմանը եւ ուրիշ տեղ էլ է քանդած եղել։ Երևի նա գիրած գյուղապետին են տնորեն ասում։ Ինչ կարծիք եք ընդհանրապես այս դեպքից, ու ոնց հաստացվե, որ այդ տարածքը բավականին դժվար անցանելի տարածք մտել են եւ հաստորեն բղծել են։ Շուտով Նարինե ջան, երբ որ ռուսիկանություն այդ ամբոճը կբացայտի, խոստանում եմ ձեզ, հրավիրեմ իրանից հարցնեք, քես մտել այդտեղ այդ տարածք, քեք մտել։ Բան Հովակիմյան, բացի մանկուկից նաեւ այն մասը, որտեղ այդ Հովիվն է ապրում, ասած որ այնտեղ են ինչ որ քանդե եւ գառնանա։ Գառնանը քանդել են, էլի գերեզմանոց է եղել, գառնանը քանդել են, մենք ազանգել ենք հուշարձաների պահպանության ծառայությունը, եկել են տեղում, գնացել նայել են, դա մեր տարածքից դուրս է եղել, բայց մենք անմիջապես ազանգել ենք, որ եկեք նմանատիպ բան ատեղի ունեցել։ Եվ այդ ճոբաները որտեղ էտեղ մնում են, դրանք շատ շատ բան գիտեն, շատ բան են տեսնում, ամեն ինչ իրանց աչքի առաջ է լինում։ Ու չեն ասում։ Դե իմի հետ է արդեն դա։ Դե բացի իրենցից որ իհարկե ասում են, ես տեղյակ եմ եղել բանի այդ դեպքից, էլ ինչ ասեմ ձեզ։ Ես տեղյակ եմ եղել։ Տեղյակ եմ եղել, երբ որ Էկոմեդիան, Էկոլուրը, հա, Էկոմեդիան լրագրողական ցանցը, այդ դրանք այդ նյութը տեղադրել են իրանց մոտ, անմիջապես կապնվել են և միլիցիայի հետ, և տեսչության հետ, և այս մարդկանց հետ, հուշարձանի պահպանության, ասել եմ եկեք գնանք մի հատ հասկանանք, տեսնանք այդ ինչ է։ Ես ոնց նայում եմ այդ նկարով, մեր տարածքն է, բայց այդտեղ մի հատ աչքով տեսնեմ։ Հաջորդ օրը 15 հոգով գնացել են մարդիկ, նայել են, տեսել են ամեն ինչը, միլիցիան քրեական գործը հարուցել է, զբաղվում է դրանով, այնտեղ այդ նկարի մեջ շատ լավ երևում է և ձին, և երևում է շատ բաներ։ Դե արդեն միլիցիան ինձ թվում է շատ լավ աշխատում, որտեվ զգում եմ էլի, որ իրանք
դրամա շատ դրամադրված են, որ այս գործը բացահայտվի։ Մեր ցանկությունն ունա, որ բացահայտվի։ Իմաստը ո՞րն էր, ինչ եք կարծում, ինչ են քանդե, եթե ոչ ոսկի կար, ոչ մի բան չկա։ Դեմի խաղա ոսկու են մանեկել։ Իսկ հնարավոր է, որ նույն հովիվը նենց մի տեսակ, չեմ ուզում իրա նվատաբանեմ, բայց ասում էր, որ գուցե ձեզնից են դժգոհ, ուղիղ ասեմ, գուցե հատուկ են արել, ինչ չեք թողում մարդկանցան։ Կարան և դժգոհություն լինի, իհարկե կարա լինի դժգոհություն, որտեղ ոչ մեկի թույլ չեմ տալիս մտնի տարածք որսանի, ոչ մեկի թույլ չեմ տալիս մտնի տարածք ձուկ բռնի, ոչ մեկի թույլ չեմ տալիս մտնի տարածքից փայտ տանի, բա դժգոհ կլնեն, բա ինչ կլնեն, բայց երբ որ ես թույլ տայի, ժամանակին երբ որ ես տարածքում 17 թվականին հրդեր բռնկվել, գյուղապետ էլ ասում էր, մեր գյուղի աշխարհը, գյուղացիները չեն ուզում գան պաշարին մասնակցեն այդ այրման այդ աշխատանքներին, մասնակցեն, որտև տնօրինը չի թողում գնան մանդակ հավաքեն, ուրեմն ոչ մեկի էլ թույլ չեմ տալիս, թո հլը փորձեն, թո էլի փորձեն, վերջ առաջ բռնվելու են, այդ փոսերը որտես բաց մնացել է, դրանք պետք է փակվի, պետք է փակվի, ու այդ մարդիկ, որ մտածում են նմանատիպ, եթե անգամ վատություն են ուզում անել, հաստատ այդ փոսերում իրանք կփակվեն, դա արդեն խոստանում են, ոչ մեկի թույլ չեմ տվել և թույլ չեմ տալու, ոչ որսի, ոչ ձկի, ոչ փայտի, լավագույն տարբերակով կարան որպես տուրիստ գան մեր երթուղիներով ման գան, վերջում է գան ստեղ, հյուրասիրեմ, հարգեմ, պատվեմ, աղուաստամ, շնորհակալություն էլ հայտնեմ, որ շատ պարտաճանաչ աղբել չի թափե տարածքում ճանապարհը, մնացած որից է բանում, ոչ մեկը հույս չունենա, իսկ ինչ վատություն անում է, իրանց, այո, 7 տարի աշխատում եմ, 7 տարվա մեջ առաջին դեպքն է, որ ես ես վերջերս տեսել էի մի հաղորդման մեջ, երբ որ այս կողքում քրդերի գերեզման էին բանը, բայց էլի ես ցավ եմ ապրել, որտև գերեզմանը քրդի կլնի, ումը կլնի, չի կարելի պղծել, հանգուցյալին հանձնում են հողին, որ հող դառնա, չի կարելի պղծել, իսկ այդ վանդալները, որ գնում ես նմանատիպ բաներ անում, իրանք մտածում են, որ նույն հաջողությամբ կարող իրա ծնողի գերեզմանը մեկը քանդի, իրա պապու գերեզմանը քանդի, ես ցավ եմ ապրում, ես չգիտեմ դա վատություն են արել, գանձ են մանեկել, թե ինչ են արել, համեն այն դեպս, պատժվելու են, այսօր չպատժվեմ, վաղը կպատժվեմ, բայց հույսով եմ, որ մեր ոստիկանությունը շատ լավ աշխատում է ու շատ մոտ ժամանակներս ձենը կլսեք, ես ընդհանրապես այն մարդ եմ, ես նաև աստվածավախ մարդ եմ, ես իմ հոգուն չեմ ուզում, որից է մի բան անեմ, ընթացքը ցույց կտա, բայց ով որ ուզում է նմանատիպ վատություն անի, էլ եմ ասում, ձենը կլսեք։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, մենք եղանք Մանկուկ բնակատեղիում, այս հատվածը ես ձեզ ցույց չէի տվել, հաճախ եմ լինում Խոսրովի անտարբերակելոցում, մենք այս հատվածը չէինք եկել և գանձագողության, բայց հետո պարզվեց ուղղակի վանդալիզմի դեպք էր, ուրեմն այնտեղ գերեզման էր, վանական հոր կամ տերհոր գերեզման էր և չէր կարող ուղղակի գանձեր ենտեղ լինել, որովհետև ոչ մի քրիստոնյա իր ոսկեղենը կամ որևիցե բանը չի թաղում, դա կարող է լինի գուցե մեկ այլ ազգերի մոտ, բայց ոչ քրիստոնյաների մոտ, տեսնենք հետագայում կհետևենք, կբռնեն, կիմանան, թե ով է դա արել, ուր են տանում այդ հետքերը, բայց ամենամեծ խնդիրը, ինչպես դուք արդեն տեսակ, այն է, որ ոչ մի կերպ 58 թվականից, երբ դեռ ստեղծվել էր Խոսրովի անտարպետ արգելոցը, ոչ մի կերպ չի լուծվում սահմանները հստակեցնելու, կադաստրային փաստաթուղթ ունենալու այդ խնդիրը, քանի տարի, թեպետ կան արդեն գծված այդ ամեն ինչը, ուղակի կողքի համայնքները դեռևս իրենց սովորույթի համաձայն անպայման ուզում են իրենց ընտանի կենդանիներին, կովերին, հորթերին և այլն բերեն, չգիտես ինչու, հենց Խոսրովի արգելոցի տարածքում արածացնեն, կան յայլաներ և տարբեր տեղեր, որ գալիս են Գառնան շրջանից, միջև Խոր, Աշուն նոր գնում են, և մենք հարցրեցինք տեղամասի
պետերից մեկը Խաչաձոր տեղամասի, որտեղ մանկուկ բնակատեղին, որտեղ այդ վանդալիզմի դեպքն էին գրանցել, հենց եղել է Խաչաձոր տեղամասում։ Խաչաձոր տեղամասը մոտավորապես 7000 հեկտար է եւ ընդհանուր Խոսրովի արգելոցը ինքը զբաղեցնում է մոտավորապես 24000 հեկտար։ Դա ամենամեծ արգելոցն է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես արդեն ձեզ ասել էի, որ Հայաստանի Հանրապետություն գոյություն ունեն 3 արգելոցներ։ Դրանք են Խոսրովի անտար պետարգելոցը, որը գտնվում է Արարատի մարզում, Շիկահողի արգելոցը, որը Զանգեզուր կենսոլորտային համալիրի մեջ է և Սյունիքի մարզում է գտնվում, մեր հարստությունն է, լսած կլնեք Մտնաձորի անտարի մասին, Սոսիների պուրակի, և երրորդը աշխարի ամենափոքրիկ արգելոցն է, դա Էրեբունի արգելոցն է, որտեղ պահպանվում է հին վայրի ծորենի տեսակները, ընդհանրապես 4 տեսակներից 3-ը այնտեղ են պահպանվում, և բացի ծորենից ուրիշ հացահատիկներ նույնպես։ Ցտեսություն, հուսով, որ կգտնվեն այն, գիտեք, չեմ ուզում բնութագրել վատ բարերով, բայց վանդալներ են դրանք, ոնց կարելի է գերեզմանները քանդել։ Եվ այստեղ դուք տեսաք խաչքարեր 9-րդ դարից սկսած, հոյակապ խաչքարներ, չգիտեմ ինչպես կարելի է հետ ամեն ինչ հետ ձև անել։ Այ, մենք եկանք ամենագնացներով և գնում ենք, մի քանի հոգով ներքևում էինք սպասում, հետո նոր բարձրացան վերև։ Խոսրովի արգելոցը անշուշտ շատ-շատ գեղեցիկ է, և այստեղ ոչ միայն բնության, այսինքն կենդանական աշխարի, բուսական աշխարի, բացառիկ տեսակներ կան պահպանվող, այլ նաև լիքը հուշարձաններ, կան ամրոցներ, խաչքարեր, բնակատեղիներ։ Ստեսություն, ով չի բաժանորդագրվել, բաժանորդագրվեք ալիքիս և հավանության բութիկները դրեք, խնդրում եմ։ Ստեսություն։